Վարչապետը եւ այլ պաշտոնյաներ ծաղիկներ են խոնարել ազդեցություն եւ հակազդեցություն հուշարձանին հարգանքի տուրք մատուցելով մարտի 1-ի զոհերի հիշատակին։ Հայաստանի սահմանադրությունն ու իրավաբանական հարցերը Հայաստանի ներքին գործն են։ Ռուբինյանը Հաջիևին։ Ինչու պետք է սահմանները բացվեն միայն ողբերգության ժամանակ։ Ինչու պետք է դրանք բաց չլինեն նաև երջանկության օրերին։ Ռուբինյանը Քլչին։ Սերդար Քլչը Ռուբեն Ռուբինյանին առաջարկել է հաջորդ շաբաթ հանդիպել Երևանում։ Մենք իրավունք ունենք կառուցել մեր պաշտպանությունը։ Ռուբեն Ռուբինյան։ Խաղաղությունը հնարավոր է, այն պետք է ներառի սահմանների ապաշրջափակումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Ալմա-Աթայի հռչակագրով։ Տոյվո Կլար։ Միացյալ Նահանգների Սենատում չի հաջողվել տապալել Թուրքիային 23 միլիարդ դոլար արժողությամբ F-16 գործանիշների եւ արդիականացման սարքավորումների վաճառքը։ Մոսկվայում վերջին հրաժեշտն են տվել Ալեքսեյ Նավալնիին։